Սիրելի հեռուստադիտողներ, սիրելի բարեկամներ, սկսում ենք Ստատուս Քվո հաղորդաշարի հերթական թողարկումը Եվրամեդիա 24-ի տաղավարում։ Ես քաղաքագետ Գեորգ Մելիքյանն եմ, այսօրվա իմ զրուցակիցը Շվեյցարիա-Հայաստան պատգամավորական խմբի գլխավոր քարտուղար Սարգիս Շահինյանն է։ Սարգիս, ողջունում եմ ձեզ։ Ողջույն ձեզ, Գևորգ։ Սարգիս, մենք խոսելու ենք այսօր մայիսի 26-ին մեկնարկած մի նախաձեռնության մասին, որը բաղկացած է 19 պատգամավորներից եւ կոչվում է Լեռնային Ղարաբաղում խաղաղության շվեյցարական նախաձեռնության հանձնախումբ։ Ես ուզում եմ հասկանալ սա ինչ է եւ դուք ինչ ծրագրեր ունեք, բայց իսկ ինչ վերաբերում է մյուս հարցին, Սարգիս, ես սենց սա եմ ուզում հասկանալ, թե նախ առաջինը, ինչպես է ստացվում, որ Շվեյցարիան այդ նախաձեռնությունը արեց եւ ոչ մի այլ համայնք նման ակտիվություն չունեցավ։ Դա հասկանալի է, դուք պիտի ասեք, որ դուք եք ակտիվ, դուք անձնապես, մնացած անձնապես համայնքը։ Արդյոք մենք չունենք Միացյալ Նահանգներում համայնք, արդյոք մենք Ֆրանսիայում չունենք։ Եւ ի վերջո, եթե այդպես է, ապա ինչու այլ պետություններ չեն կարողանում կամ ինչու չեն տեսնում նման կերպ խնդիրը, ինչու են իրենք ուզում փակված համարել այս հարցը։ Գևորգ, շատ արդյունարբու վերք բացեցիք, ինչին ապաքինելը նախ եւ առաջ այս արծարծված բանի ժամանակ չենք կրնար լուծում բերել։ Իրականությունը դա է, որ Սփիւռքը մի միտք խորող եւ գործող ուժով չի ղեկավարվում։ Եւ զանազան ուժեր կան եւ զանազան միտքեր կան։ Սա իրականությունն է։ Ինչ որ կվերաբերի Շվեյցարիան, ես այդ միտքի մի փոքր մաս եմ, իհարկե։ Ֆրանսիայում ինչ որ տեղի է ունենում, կվստահեցնեմ, որ հոն ալ կա մի որոշ միտքի մաս։ Միացյալ ազգերի, ներողություն, Միացյալ Նահանգների Ամերիկայի մեջ նաև գործում են ուրիշ ալիքներ, ուրիշ բևեռներ, որոնք սակայն անպայման չի, հակառակ չեն գնում այս ուղղությամբ։ Հազիվ, հազիվ կարողանում ենք, սա իրականությունը, թելը թելին կպցնել, որպեսզի գործած ուժերի եւ գործած ուղղությունների ուժը կարողանա միաձուլ լինի։ Այս պահուս սա չի կարողանում իրականանալ, մասամբ կարողանում է իրականանալ, ինչ որ ցանկալի չի, բայց մենք ամեն ինչ իհարկե պիտի անենք, որպեսզի միայն Շվեյցարիայի մեջ տեղի ունեցած չլինի այս, կնկատեմ, հաջողություն, այլ դա կարողանա վարակել ուրիշ երկիրներ, ինչպես որ Ֆրանսիան եւ Ամերիկան։ Հարցս հետեւյալն է։ Դուք շատ լավ հասկանում եք, որ ցանկացած նախաձեռնություն, հատկապես դրսի նախաձեռնություն, տվյալ պարագայում Շվեյցարիայի նախաձեռնությունը, չի կարող արդյունավետ լինել, եթե չունի Հայաստանի աջակցությունը, որովհետև կամ պիտի համարենք, որ Արցախի, Հայաստանը որևէ կապ չունի Արցախի հետ, հետևաբար Շվեյցարիան առանց Հայաստանի փորձում է ազդել Ադրբեջանի վրա եւ լուծել խնդիր, որտեղ որը վերաբերում է այն մարդկանց, որոնք բնակվում են Հայաստանում, կամ ուրեմն մենք պետք է հասկանանք, որ առանց Հայաստանի մենք այդ խնդիրը չենք լուծելու։ Ոնց եք անելու, ոնց եք այդ խնդիրը լուծելու։ Շատ կարևոր հարց տվիք։ Սա դուք խոսում եք, թե միայն համաշխարհային գետնի վրա ճանաչված սուբյեկտականությունը, այսինքն Հայաստանը, այս պահուս, մեղմ ասած, անորոշ վիճակի մեջ է, ինչ որ կվերաբերի իրեն հարաբերությունները արցախահայերի հանդեպ։ Ինչ որ դուք առաջին մասը նախ ձեր նախաբանին մեջ ասեցիք, սա իրականությունն է։ Այսինքն Սփիւռքը, այո, ինքը շարժվում է այդ ուղղությամբ, ինչպես որ ինքը ճիշտ է կարծում արցախահայերի հետ կապված։ Իսկ հոն ուր որ մասամբ ձեր հետ կարող եմ համաձայն լինել, դա է, թե Հայաստանի վարչախումբը եւ Հայաստանի պետականությունը նույն բանն են, այսինքն քարի մեջ արձանագրված չէ, որ այսօրվա իշխանությունը պիտի մնա հավերժ, բայց Հայաստանը պիտի մնա, հայկական պետականությունը պիտի մնա, մենք ուզենք կամ ոչ։ Եւ Արցախի հայության ճակատագիրը պետական արժեք է, ազգային արժեք է, ոչ մի վարչախումբի արժեք է։ Այսինքն մենք կարողանալը այդ պետական ազգային շահերը միաձուլ կարողանալ ղեկավարել, որ իրապես մեզին նպաստ լինի։ Դուք ինչու համար կարծում եք, որ Ալիևի եւ Էրդողանի փորը ցավում է այսօրերս Բեռնի մեջ տեղի ունեցած այս երկու նախաձեռնությունների համար։ Հենց դրա համար, որովհետեւ եւ փակագիծները չեմ ուզում բացել, իրականության մեջ Բեռնի, այսինքն Զվիցերիո մայրաքաղաքում երկու շատ կարևոր նախաձեռնություններ տեղի ունեցան երեք օրվան ընթացքին, որոնք արցախահայերի եւ Արցախի հայկական մշակույթի ժառանգի պաշտպանման մասին էին խոսում։ Սա է իրենց փորի ցավը։ Ու ոչ մեկը չկարողացավ դա կանխել։ Իրենք չկարողացան կանխել, որովհետև ոտքի տակ արին այդ նշանները, որոնք գալիս էին։ Այսինքն սա ցեզ հասկացնելու նշան է, թե որքան կարևոր քայլ եղավ այս երեք օրվան ընթացքին։ Խոսքը 19 պատգամավորի մասին է, բայց եկեք նայենք այստեղ, որ եւ այստեղի դեսպանությունը շվեյցարական, եւ Շվեյցարիայի կառավարությունը շատ լավ, ֆանտաստիկ հարաբերություններ ունեն Նիկոլ Փաշինյանի վարչախմբի հետ, եւ նրանք չեն էլ մտադրվում անգամ խոսելու, քննադատելու, հարց բարձրացնելու, բացարձակապես բոլորը կոմֆորտ զոնայի մեջ են, այսպես գտել են գոտին այդ եւ ապրում են, որովհետեւ ի վերջո իրենք ասում են՝ դուք եք, ձեր ընտրությունն է, դա դուք եք ընտրել։ Հիմա ինչպես պիտի դուք հակադրվեք 19 հոգով շվեյցարական կառավարությանը նաև։ Երեք հարց միասին տվիք։ Դրանից սկսեմ, որ շվեյցարիական կառավարությունը եւ դեսպանությունը նույն ձևով, հանգիստ ձևով վարվում էր առաջվա վարչախումբի հետ եւ կվստահեցնեմ, որ նույն ձևով, հանգիստ ձևով պիտի վարվի հաջորդ վարչախումբի հետ։ Եւ դա ասել չէ, որ դա Նիկոլ Փաշինյանի կողմէ վարված վարչախումբը կլինի։ Երկրորդ, 19 պատգամավորները չեն հակադրում որևէ ձևով Զվիցերիո գործադիրին, ընդհակառակը, իրենք ամեն ինչ անում են, որպեսզի այդ ինչ որ որոշվեց օրենսդիրի կողմէ եւ հստակ ձևով որոշվեց, դա իրականանա եւ չունենա նույն ճակատագիրը, ինչ որ ունեցավ, օրինակի համար, Պաղեստինի հետ կապված նույնաձև մի նախաձեռնություն, որը ունեցավ այդ 12 ամսվան ընթացքին, նույն 12 ամսվա ժամկետ տրվել էր այդ մոցիոնի հետ կապված, ուր որ Զվիցերիո արտաքին գործերի նախարարությունը ասեց. մենք փորձեցինք, դժբախտաբար ոչ մի բան, ոչ մի արդյունքի չհասանք։ Մենք այս վայրկյանից արդեն սկսում ենք հաշիվ ուզել գործադիրի կողմից, որ կարմիր թելը կարողանանք հասկանալ, թե ինքը ոնց է իրականացնելու այդ ինչ որ օրենսդիրը ուզեց կառավարության կողմէ, եւ հոս ինքը չի պիտի կարողանա որևէ մեկուն քնացնել։ Այսինքն, իմ վստահությունս վստահություն չի։ Ես ձեզ ասում եմ, հոսքը ոնց է գնում։ Հիմա խնդիրը հետևյալն է. մինչև գալ ամառ մենք պիտի կարողանանք դիմադրել մեր հարևանների սպառնալիքներին կամ ոչ։ Սա է բուն հարցը, ինչին պետք է պատասխանենք։ Սարգիս ջան, շատ շնորհակալ եմ այս անկեղծ զրույցի համար։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք տեսակապով խոսեցինք Շվեյցարիա-Հայաստան պատգամավորական խմբի գլխավոր քարտուղար եւ իմ շատ լավ բարեկամ եւ ընկեր Սարգիս Շահինյանի հետ։ Ձեզ հետ էր քաղաքագետ Գևորգ Մելիքյանը։ Հաջողություն ձեզ։